Մյունխենում ավարտվեց անվտանգության հարցերով միջազգային համաժողովը։ Հակելով ֆորումը դրան նախագահ Քրիստոֆ Հոյսկենը հույս է հայտնել, որ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին հաջորդ տարի անձամբ կկարողանա մասնակցել համաժողովին։ Նման քայլը կնշանակի, որ այս սարսափելի պատերազմն ավարտված է, ասել է Հոյսկենը։ Ամփոփելով երրորդ համաժողովի արդյունքները, ֆորումի ղեկավարը կոչ է արել Եվրոպային ավելացնել պաշտպանական ծախսերը։ Համաժողովի նախագահն ընդգծել է նաև պատերազմի մեղավորներին պատասխանատվության ենթարկելու անհրաժեշտությունը, շեշտելով, կատարված հանցագործությունները չպետք է անպատիժ մնան։ Հոյսգենը ի դեպ այս տարի առաջին անգամ էր նախագահում անվտանգության համաժողովը և հայտարարել է, որ տպավորված է Մյունխենում ցուցադրված միասնությունից։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի միջնորդությամբ Մյունխենում հանդիպել են Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարները։ Հայաստանի կառավարության փոխանցման երկկողմ հանդիպմանը քննարկել են Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի նախագծի աշխատանքների ընթացքը, տարածաշրջանային տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակումն ու երկու երկրների միջև դելիմիտացիայի հարցերն են եղել օրակարգում։ Դրանք քննարկվել են Պրահայում ձեռք բերված պայմանավորվածությունների շրջանակում։ Բաքուն պատրաստ է քննարկել Ղարաբաղի հայերի իրավունքներն ու անվտանգությունը, պայմանով, որ բանակցողը չպետք է լինի Ռուբեն Վարդանյանը, հայտարարել է Ադրբեջանի նախագահը Միացյալ Նահանգների պետքարտուղարի միջնորդությամբ Մյունխենում Հայաստանի վարչապետի հետ երկկողմ հանդիպումից հետո։ Իլհամ Ալիևը, Նիկոլ Փաշինյանը և Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին Մյունխենում անվտանգության համաժողովում մասնակցում էին Կովկասի անվտանգության թեմայով քննարկմանը։ Հայաստանը ժամանել Եվրամիության 100 դիտորդները, նպաստելու հայ-ադրբեջանական սահմանի խաղաղությանն ու կայունությանը։ Մյունխենում Հայաստանի վարչապետի հետ հանդիպումից հետո հայտարարել է Եվրոպական հանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լայենը։ Դիտորդական առաքելությունը նախատեսված է 2 տարի ժամկետով։ Եվրամիության առաքելությունը Հայաստանի ամբողջ տարածքում դիտարկելու և տեղեկացնելու է իրավիճակի մասին, նպաստելով մարդկանց անվտանգությանն ու Հայաստանի և Ադրբեջանի միջև վստահության ամրապնդմանը։ Վերջերս հայտարարել էր Եվրամիության արտաքին հարաբերությունների և անվտանգության հարցերով բարձր ներկայացուցիչ Զոժե Բորելը։ Միջազգային լրատվամիջոցները հայտնում են, որ անվտանգության մեծ թվով աշխատակիցներով շրջապատված Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը ժամանել է Ուկրաինա։ Նա Ուկրաինայի նախագահի հետ զբոսնել է Կիևի կենտրոնում, օդային տագնապի ազդանշանի ձայնի ներքո։ Հրապարակվել են տեսանյութեր և լուսանկարներ, որոնք ցույց են տալիս, որ երկու երկրների ղեկավարները դուրս են գալիս Միխայլ Լյովյան տաճարի տարածքից, այնուհետև գնում են հակամարտության ընթացքում Ուկրաինայի զինված ուժերում զոհված զինծառայողների հուշահամալիր։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին իր Telegram-յան ալիքում հրապարակել է լուսանկար Կիև ժամանած ամերիկացի առաջնորդի հետ, այդ այցն անվանելով աջակցության կարևոր ազդանշան բոլոր ուկրաինացիների համար։ Ի դեպ, Բայդենն իր ժամանման արդիվ Ուկրաինայի դրոշի գույներով փողկապ է կրել։ Կիևում իր ելույթի ժամանակ Ջո Բայդենը մասնավորապես նշել է, Ամերիկայի Միացյալ Նահանգները կլինի Ուկրաինայի կողքին այնքան, որքան դրա կարիքը կզգացվի։ Իտալիայի վարչապետ Ջորջա Մելոնին իր հերթին առաջիկա օրերին կմեկնի Կիև, աջակցություն հայտնելու Ուկրաինային Ռուսաստանի ագրեսիայի դեմ պայքարում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետդեպը հայտարարություն է տարածել, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւքյան սերտորեն համագործակցում են Հարավային Կովկասում լարվածությունը թուլացնելու եւ խաղաղություն հաստատելու համար։ Էստոնիայի վարչապետ Կայա Կալասինը հայտարարել է, որ արևմտյան երկրները պետք է աշխատեն ռուս ժողովրդի մենթալիտետը փոխելու ուղղությամբ, որպեսզի այլևս երբեք Ռուսաստանից վտանգ չսպառնա աշխարհին։ Փետրվարի 21-ին Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հանդես է գալու ծավալուն ելույթով։ Պուտինն իր ելույթում անդրադառնալու է հարցերի լայն շրջանակի, Ուկրաինայում ընթացող պատերազմից մինչև արևմուտքի հետ արճակատում և նոր աշխարհակարգի դրույթներին։ Բրազիլիայի Սան Պաուլո նահանգում արևադարձային ցիկլոնի բերած տեղատարա պանձրևների հետևանքով զոհերի թիվը հասել է 36-ի։ Ավելի վաղ հաղորդվել էր 24 զոհի մասին։ Տարերքի հարվածը հանգեցրել է բազմաթիվ հեղեղումների ու սողանքների, բնակելի շենքերի և ենթակառուցվածքային օբյեկտների ավերվածությունների։ Ընդհատվել է ճանապարհային հաղորդակցությունը խոշոր մայրուղիներով, որը Սան Պաուլո նահանգի համանուն մայրաքաղաքը միացնում է Արաբնյա շրջանների 7 հարևան Ռիո դե Ժաներոյի հետ։ Տեղի իշխանությունների տվյալներով տասնյակ մարդիկ շարունակում են մնալ փլվածքների տակ, հայտարարվել է արտակարգ դրություն։ Վրաստանի ազգային վիճակագրական ծառայության տվյալների համաձայն 2022 թվականին Վրաստանից Ռուսաստան թեթև մեքենաների արտահանման արժեքը կազմել է 75.6 միլիոն դոլար, ինչը 338.1%-ով ավելի է 2021 թվականի ցուցանիշից։ 2021 թվականի այս ցուցանիշը կազմել է 17.3 միլիոն դոլար։ Հարկ է նշել, որ 2022 թվականի ցուցանիշն ավելի բարձր է 2019 թվականի նախահամաճարակային ցուցանիշի համեմատ և կազմում է 8.3
140.5%. Վրաստանից Ռուսաստանի Դաշնություն է արտահանվել 5395 ավտոմեքենա, ինչը 117.3% ավելի է, քան 2021 թվականի ցուցանիշներ. 2021-ին արտահանվել է 2483 ավտոմեքենա։